եք երեք տեղի ունեցած իրադարձությունների մասնավորապես Վաչիկ Վաչագան Ղազարյանի ձերբակալությունը և Ալեքսանդր Սարգսյանի բերման ենթարկելը, ինչպես եք դրանք մեկնաբանում։ Իրավապահ խնդիրները և ազգի գործողությունները չեն մեկնաբանում են, Ալեքսանդր Սարգսյանը դրանք արդեն ազատ է արձակել և պարզ է եղել, ինչ է, Վաչագան Ղազարյանի հետ կապված նախաքննություն է գնում և նախաքննությունը չմիջամտելու հենց ժայռից ելնելով, ես որևէ մեկնաբանություն չեմ անում, սպասենք նախաքննության ավարտին և տեսնենք։ Այն ինչ հայտնաբերել են Վաչագան Ղազարյանը, ձեր մոտ հարցեր չի առաջացնում, ինչու ձեր մոտ չկան այդքան փողով մեկնաբանում։ Իմ ոչ չկան այդքան փողով։ Դուք եք պետական պաշտոնը եղել ինքներ։ Ես ասեմ, նախ բերեկարգին կամեգության կանխավարկածը մեկ, երկրորդը իմ մոտ ինչ-որ կա, այդ հարաբերված է և նաև օգտվելով արդից, նաև ևս մեկ անգամ ասում եմ, ինչ գումարն եմ ունում հայտարարված է, կարծում ավելի շատ հայտարարված է, քան ստեկա, որովհետև այս ընթացքում արդեն այս 6 ամսվա ընթացքում որոշակի ծախսեր արվել է, որովհետև հայտարարել ենք մինչև 2018-ին, իսկ 18 թվականի ընթացքում հիմա որ կան կարող ասեմ, բախի ես այդքան հայտարարել, փողը մի քիչ Վաչագան Ղազարյանի հետ կապված եւ առհասարակ բոլոր իրավական խնդիրներին գնահատական չեմ տալի, չմիջամտելու իրավապահ մարմինների գործողություններին, նախաքննությունը կգնա, Վաչագան Ղազարյանի իրավունք ունի ունենալու վաստաբան, իրավունք ունի դժմուտ տալ կամ չտալ եւ մի խոսքով հետապնդում չի։ Ես չեմ ուզում շտապեմ եւ որևէ գնահատական հնչեցնեմ, չեմ ուզում շտապեմ, որովհետեւ շտապողականությունը քաղաքական կատեգորիա չի։ Ես կարծում եմ, որ մենք պետք է հնարավորություն տանք իրավապահ մարմիններին ամբողջությամբ իրականացնել քննություն, մյուս կողմից էլ արդեն կամեղության կանխավարկածը և ձերբակալված անձին հնարավորություն տանք, որպեսզի նա փաստաբանի միջոցով պաշտպանի իշխանությունը։ Ես ինչպես եմ գնահատում ԱԱԿ-ի այսպես ասած ակտիվությունը, այսպես մի խոսքով վերջապես իրենց գործն անում, թե ես չէ, որ պետք է գնահատական Թամասյանի ավանդական ծառայության աշխատանքներին, նորմալ է, ես դեռ ԱԱԿ-ի աշխատանքները գնահատական կամ չգնահատական տալը, դա նախ եւ առաջ պետք է հանրությունը գնահատական տա բոլորիս աշխատանքներին, ապահովել պատգամավորից սկսած մինչև կառավարության վարչապետ, իսկ ինչ վերաբերում է ԱԱԿ-ի աշխատանքներին, յուրաքանչյուր պետական կառույցի աշխատանքներ պետք է համամաս լինեն այն օրենսդրական լիազորությունների շրջանակում, որը ունի։ Ես կարծում եմ, որ ԱԱԿ-ն ունի լիազորությունները, միգուցե կարող է ձևը մեզ դուր գալ կամ դուր չգա, դա հարցի երկրորդական բնույթն է։ Իմ կարծիքը մեկն է եղել մշտապես, որ պետական պաշտոնը պետք է լինի ոչ թե իրավունք, այլ պատասխանատվություն եւ առաքելություն, անկախ ամենից։ Պարոն Շահմազան, կներեցնեմ, ձեր մոտ այնուամենայնիվ հարցեր չեն առաջացնում Վաչագան Ղազարյանի մոտ հայտնաբերված այդ հսկայական գումարը։ Տվյալ հարցի վերաբերյալ խոսել, որովհետեւ ինձ ցանկացած գնահատական կարող է միջամտություն լինել կամ կարծիք արտահայտել լինել, ես սովոր եմ կարծիք արտահայտել այն բաների մասին, որոնց վերաբերյալ ունեմ ամբողջական ինֆորմացիա։ Մի բան ասեմ, հարոս լինելը վատ բան չի, վատ բան է ապուրինի ճանապարհով հարստանալը։ Դրա համար կա նախաքննություն, թող նախաքննությունը պարզի։ Ես չեմ ուզում որևէ դատավորի ֆունկցիային վրա վերցնել, հարցեր շատ կան ոչ միայն այդ հարցի վերաբերյալ, բազմաթիվ այլ հարցերի վերաբերյալ, բայց հարցեր կլինեն դատարանի ցանկացած քրեական գործի քննության արդյունքում, երբ որ կլինի ամբողջական ինֆորմացիա։ Վաչագանը ձեր ընկերն է։ Չեմ կարող ասել ընկերն է, բայց մտերիմ հարաբերություններ ունենք, ես որևէ մտերիմ հարաբերություններից երբեք չեմ խուսափել եւ չեմ խուսափում։ Մի վերջո այն մարդն է, որ նաեւ ծառայություններ ունի Արցախյան հերոսամարտի տարիներին եւ ես մեկ անգամ կրկնում եմ, մենք ես չեմ ուզում խոսել անձերից, մենք պետք է խոսենք երևույթներից։ Հենց մենք սկսեցինք կենտրոնանալ անձերի վրա, մենք տանուլ ենք տալու, մենք ասելով պետությունը։ Ինքը վարչապետներ ասում, որ չպետք լինի վերոկների, որ չպետք լինի վենդետաներ, չպետք լինի անձերի դեմ պայքար, մենք Հայաստանի Հանրապետությունում պետք է փակենք անձերի դեմ պայքարի էջը եւ պետք է պայքարենք վատ երևույթների դեմ և քաղաքական միջժողականությունը, նիհիլիզմը և ընդրյուղաբար արդարադատությունը պետք է լինեն, պետք է բացառվեն Հայաստանի Հանրապետությունից։ Ընդրյուղաբար արդարադատություն դա ամենամեծ վտանգներից մեկն է, որ կարող է սպառնալ Հայաստանի Հանրապետությանը կոռուպցիայի և անարդարության մեկտեղ։ Դրա համար պետք է խոսենք բացառապես երևույթներից, մեկ անգամ չէ, որ ասել եմ, հիշում եք, որ Վազգենին ձերբակալեցին Խաչիկյան, ինք իմ երեխայի կավուն, ինք իմ ուսանողական ընկերն է, ես ինչ ասեցի, ասեցինք իմ ընկերն է, ես իմ մարդկային հարաբերությունների հետ շահունակել եմ, հինգ տարի շահունակ, այցելել եմ նրան ազատազրկման վայրեր, բայց միևնույն ժամանակ, եթե դատարանը որոշել է, որ նա մեղավոր է, նա պետք է կրիր արդար պատիժը, ստեղ անձերն ու երևույթները պետք է տարբերակի։ Այս պայդրությամբ վհուկների ո՞ր չեք տեսնում։ Ես որևէ գնահատական չեմ ուզում տալ, դրա համար կան իրավապահ մարմիններ, դրա համար կան փաստաբանական ծառայություններ, փաստաբաններ, երբ որ կլինի, այն ժամանակ կխոսենք։ Իսկ քաղաքական գնահատական։ Քաղաքական գնահատականը բուրուկների ворսի։ Արդեն հնչել է, որ բուրուկների ворս է սա։
ներխմբակցություն։ Չի հնչել, ասեն չենք ցանկանում, որ սա վերասի բրոկների ոսի։ Ես էլ ասեցի, ես չեմ ցանկանում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի անդրողաբար արտահայտություն եւ լինի անձերի դեմ պայքար, պետք է լինի երևույթների դեմ։ Դուք հիմա կարծում եք։ Բան չեմ կարծում, ինքո ես կարծում, ես հստակ եմ ասում, ես ասում իմ կարծիքը։ Ես հստակ կարծիք կարտահայտում, երբ որ կունենամ ամբողջական ինֆորմացիա։ Հիմա գնում եմ նախաքննությունը, մենք պետք է հնարավորություն տանք նախաքննությանը ամբողջությամբ իրականացնել լիազորությունները, միևնույն ժամանակ պետք է հնարավորություն տանք մարդկանց պաշտպանվելու, ներկայացնել իրենց ամերության կանխարգելքը փաստաբանների միջոցով։ Տպավորություն չունեք, որ մոտենում են Սերժ Սարգսյանին։ Տպավորությունը քաղաքական կատեգորիա չէ։ Պարոն Շարմազանով, մամուլում լուրեր են շրջանառվում, որ նախագահի առաջին տեղակալ Կարեն Կարապետյանը դուրս է գալու այդ պաշտոնից, դարձյոք համապատասխանում է իրականությանը, ինչու և ով է նրան փոխարինելու այդ պաշտոնը։ Ով է փոխարինելու։ Եվ ինչպես է գնահատում։ Գնահատում եմ շատ նորմալ, Կարեն Կարապետյանը ինքը հասին քաղաքական գործիչ է, ինքն է որոշում լինել առաջի տեղակալ թե չլինել, մենք անգամ ես կոնկրետ հարգանքով եմ վերաբերվում Կարեն Կարապետյանի այդ որոշմանը։ Ես ճիշտ եմ, ես ինչ եմ եղել, նոր երկու օր է որ վերադարձել եմ եւ այդ ընթացքում ենք խոսել։ Իսկ ինչ վերաբերում է ով է լինելու, ՀՀ խորհրդինիս կլինի, խորհրդինիսն էլ լիազոր իրավասու ընդդրել կուսակցության նախագահի տեղակալներին եւ առաջին տեղակալին, որը արդարոց բան չեմ տեսնում։ Դե նոր քաղաքական իրողություն, նոր քաղաքական իրավիճակ է, այդքան դա փախուշ չի հանրապետական։ Չէ, չէ փախուշ չի, ոչ։ Հիմա մարդը այդքան ակտիվ չի, մարդը որպես առաջին տեղակալ գտնում է, որ ինքը այս քաղաքական պրոցեսում շատ ակտիվ ներգրավված է եւ գտնում է, որ արդար չի, որ ինքը չլինելով արդար, բան, ինչպես չլինելով ակտիվ ներգրաված քաղաքական գործընթացների մեջ մնա այդ պաշտոնի։ Մարդու վերադառնում է Ռուսաստան։ Ես դեմա քննարկում չեմ ունեցել պարոն Կարապետյանի հետ եւ իր իրավունքն է, ցանկացածի իրավունքն է մնալ հանրապետականում, գնալ հանրապետականից, մնալ ինչպեսի պայքարողել, մնալ կամ չմղել, մնալ քաղաքականության մեջ, չմնալ քաղաքականության մեջ։ Ինքը դեռ միայն պաշտոնից է բաշխվում։ Այս բանը նման որոշում չկա։ Ռուսաստանից դուրս գալու մասին խոսք չի եղել։ Բայց չէ՞ որ նախընտրական քարոզարշավի ժամանակ կուսակցության դեմքն էր եւ դայլապատուցը ցենց տեսահոլովակներ ունեն։ Ֆիջան Նիկոլ Փաշինյանը ժամանակին հակի դեմքն էր։ Բայց գնաց քաղաքացիական պայմանագիր ստեղծեց։ Ինչ է, ի՞նչ կա։ Այսինքն խոսակցություն չի եղել, բայց դուք վստահեք, որ կգնա, որտեղ։ Ես նման բան չատեսի, վստահեմ, ես ասում եմ, խոսակցություն եղել է, որ գործադիր մարմնիստի ընթացքում իմ տեղեկություններով պարոն Կարապետյանը խնդրել է, որ ինքը հրաժարական տա ոչ թե կուսակցությունից, այլ կուսակցության նախագահի առաջին տեղակալից։ Այս ծրագրերի մասին ինձ հայտնի չէ, բայց ինչ էլ որ լինի, մենք ցանկացած քաղաքական գործի քաղաքական որոշման հարգանքով ենք վերաբերվում, քաղաքականության մեջ ոչինչ բացառված չէ եւ շատ բնական է եւ նորմալ է, որ ինչ որ մի փուլում, ինչ որ գործիչ սկսում է որոշում է փակել այս էջը եւ սկսել նոր էջը։ Ես հենց ասում եմ, հարգելի պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանը եղել է ՀԱԿ-ի ամենակարգավոր գործիչներից մեկը, բայց ժամանակ եկել է դուրս եկել։ Ինչ կատե, ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, երբ որ այս կամ այն հայտնի քաղաքական գործիչը ինչ-ինչ քաղաքական նկատառումների ձեռնելով դուրս է եկել մի կուսակցությունից եւ ստեղծել է նոր կուսակցություն, դա շատ նորմալ է քաղաքականության մեջ։ Պարոն Շարմազանով, չեք վախենում, որ հանրապետականում կմնաք մենակ։ Հանրապետականում կմնանք մենակ, հաստատ մենակ չենք մնա։ Երկրորդն էլ, եթե դա է դրված հանրապետականում, որևէ խնդրի, ես արհեստական ամեն ինչի միջ դեմ եմ։ Արհեստական միջոցներին, արհեստական ճնշումներին, եթե դա պետք է լինի տվյալ ժամանակաշրջանում ինքնուսուցման ձեռ, ուրեմն պետք է դալինի։ Դու պետք է քաղաքականությունը ինքը փորձություն է, իսկ ով յատուր քաղաքականությունը միայն ծափարությունները, միայն պաշտոնն է եւ միայն վայելքը։ Ոչ, ես դրա համար ես տենց ստրեսային իտաբերություն շատ մարդկան ստրեսի մեջ չեմ ընկել, որովհետեւ հասկանում եմ քաղաքականությունն է, մի օր հաջողություն ես ունենում, մի օր ֆիասկո ես ունենում եւ քաղաքական գործի ուժեղությունը եւ ամրությունը կայանում աներանում, որպեսզի նա նաեւ այդ դժվար պահերին պայքարի կամ հետեւություն անի եւ իր ապագայի գործողությունների վերաբերյալ կադեր մշակի։ Ինքնանպատակ չի քաղաքականության մեջ մնալը, կոնկրետ ես քաղաքականություն մտել եմ որոշակի գաղափարներ իրականացնելու համար, ես եղել եմ Ուկան Միջդյան գաղափարախոսության կրող, ինձ համար հանրապետականը դա Աշոտ Նավասարդյան, Անդրանիկ Մարկարյան, Վազգեն Սարգսյան, Չնայ Սերժ Սարգսյան, այդ Արցախյան ուղին է, դա ազգային ազատագրական պայքարն է, ազգային գաղափարախոսությունն է։ Հիմա լավա թե վատա, հերացել ենք, չենք հերացել, այս պահին դեռ էֆորիկա, դեռ շատ բարդ է գնահատական որևէ բանի տալ, քանի որ երբ որ դու խաղի ակտիվ մասնակից ես, քեզ դժվար է կողքի հայացքով նայել ու ասել ինչն է ճիշտ, ինչն է սխալ այլ։ Այն դեպքում, երբ որ նաև կա հասարակական էմոցիոնալ պիկ։ Մարդկանորեն ոչ չեք զգում, որ դուք
չգիտեմ ֆինանսական ձեր հնարավորությունները, բայց չենք վստահ չեն, որ ուրախ փայլում են։ Մնացել եք այդ վիճակում, իսկ վաճական ղազարանը հարստացել են։ Չէ, ես վաճ չեմ ասում, որովհետև ինձ համար երջանկությունը ֆինանսների մեջ չի, ինձ համար։ Ես չեմ ասում, ես քյասի մարդ եմ, ես հարուստ մարդ եմ, որովհետև ունեմ գաղափարախոսություն, ունեմ ընտանիք, ունեմ ընկերներ, ունեմ գաղափարախոսություն, ունեմ ազնիվ կուսակցական ընկերներ, ունեմ անցած ճանապարհ, որի համար չեմ համաճում, ունեմ սխալներ, որոնք էլի իմն են, եւ սխալները եւ առավելությունները, եւ ինձ իմ համար երբեք չի եղել նյութական բարեկեցությունը գերխնդիր։ Իսկ վաճական հարստանալը, վաճական ղազանին հարգում եմ, ընդունում եմ, ինքը շատ լուրջ ծառայություն է Հայաստանն էլ ասեմ, պետք է բոլորս անկեն կամեղության կախավարկած։ Ես երբեք դատավորի ֆունկցիա չեմ վերցրել իմ վրա։ Հիշում եք, ես միշտ նաև պարլամենտում ասել եմ, թոքարնը դինա, որ մեղավոր չէ։ Հիմա մենք դատավորներ չենք, ես ինքս դատավոր չեմ, ես նման ֆունկցիա չեմ կարող վերցնել։ Երբ որ կլինի դատական պրոցեսը, ցանկացած պրոցեսի լինելու հարաբերակային, կլինի կտեսնենք, եթե կտեսնենք, որ ինչ-որ պրոցես կա, որ արհեստական ուղղվածություն ունի, որտեղ մենք տեսնենք հստակ քաղաքական հետապնդման խնդիր, բնականաբար դրա մասին կբարձրաձայնենք, բայց քանի դեռ ես այսօր չունեմ որևէ հիմ, ես միշտ իմ ընդդիմադիր գործընկերներին քննադատել եմ, որ նրանք ցանկացած, այո, տեսել եմ։ Եվ ի՞նչ։ Ասեմ, եթե Թումար Զամբիր ձերքով է անում։ Պարոն Մեհեր ջան, Արշակյան ջան։ Այո։ Ուրեմն գումարները կարող են լինել օրինական, կարող են լինել անօրինական։ Եթե գումարները օրինական են, ծագումնաբանությունը որևէ խնդիր չեմ տեսնում։ Եթե գումարները անօրինական են եւ օրենքի հետ կա խնդիր, անկախ նրանից ես տեսնեմ թե չտեսնեմ, բոլոր նրանք, ովքեր որ իրականացրել են ոչ իրավաճակ եւ ոչ օրինական գործողություն, բնականաբար դրա համար կա հուդված։ Իմի ես իմ կարծիքը դեռ երկրորդականն է։ Ես կարող եմ ընդհանրապես բարոյական կարծիք արտահայտել։ Ես Վազգենի օրինակը Խաչիկյան դրա համար բերեցի, որպեսզի դուք հասկանաք, մարդկային հարաբերությունը օրենքի հետ կապված որևէ խնդիր չունի։ Ծառուկյանի վերաբերյալ ոչ դատարանի ոչ մի վճիռ չկար, բայց դուք դատապետում եք իր գործողությունները, դուք չի անձան հարաբերական։ Դատապետում եք գործողությունները, թե պետ դատարանի ոչ մի վճիռ չկար։ Ինչու էս դեպքում նույնը չեք անում։ Կարծեմ ժամանակն է, որ ես խոսեմ իմ անունից։ Պարոն Շարմազանով, իսկ դուք եղել եք Տավո Մարկարյանի տանը։ Այո, բդավո Մարկարյանի ընկերն է։ Եվ Անդրեյ Մարկարյանն իմ ուսուցիչն է։ Հարստությունը, ճոխությունը, որ մենք տեսանք տեսանյութում վերջերս հրապարակված, ձեզ մոտ հարցեր չի առաջացրել։ Հարցեր չի առաջացրել, որովհետև ինչքան որ գիտեմ, այդ միջոցների ծագումնաբանությունը խնդրահարույց դժվար լինի։ Ես չեմ կարող հիմա որևէ գնահատական հնչեցնել։ Ես եմ կիսակառույց կառուցում արդեն 8 տարի եւ դա կիսակառույց չէ կարծես։ Դե իմը կիսակառույց է, 8 տարի կառուցում եմ եւ նախկին պատգամավորներից մեկը ինչ որ տեսանյութ է հրապարակել, որ թալանել ենք ես ենք, ես էլ ոչ եմ այլ, որ եթե որևէ մեկը կարող է ասել, որ ես մի դրամ կամ միլիոն ա պետական բյուջեից կամ հարային միջոցներից վրացրել եմ, խնդրի չկա։ Երեք հատ տեսանյութ արդեն ձեզ մոտ հարցեր չառաջացավ։ Ես տեսանյութը տանուն տեսանյութի ոչ չեմ նայել։ Մանրամասն ներկայացված է, թե ինչպիսի գումարներ են թաքցվել, ինչպիսի անօրինականություններով է եղել, մեծ մասը ուղղակի բյուջեից թաքցվել։ Նարինե ջան, ես ասեմ, ես խոսեցի երևույթների մասին, բերեք անձերից վերանանք, երևույթների մասին ես խոսեմ։ Ցավոք սրտի մեջ է, որ անձերի վրա հիմնված է շատ երևույթներ։ Ջա, եթե դու կենտրոնանում ես անձերի վրա, դու չես կարող խուսափել անդրովի արդարադատությունից, որպեսզի մենք խուսափենք անդրովի արդարադատությունից, մենք պետք է խոսենք երևույթներից։ Ես երևույթների մասին ասել եմ, բոլորիս գործողությունները, իզնից սկսած, որոնք կտեղավորվեն ՀՀ համազգային հանրապետության շրջանակներում, ողջունելի է։ Բոլորիս գործունեությունը, իզնից սկսած, որոնք խնդիր կունենան քրեական օրենսգրքի հետ եւ ՀՀ համազգային հանրապետության հետ, բնականաբար օրենքի տառը պետք է պահպանի։ Կարծեմ ես ճիշտ արտահայտվեցի եւ շատ հստակ։ Ասես, ոստիկանությունը երեք, որ Ալեքսանդր Սարգսյանին ազատ արձակեց, դա ինչ գնահատական կարող եք տալ, արդյոք նա անպատիժ կմնա։ Բայց Ալեքսանդր Սարգսյանը, ինչքան ես տեղյակ եմ, այդ ոստիկանությունը հրապարակել է, որ այդ զենքը ինչ-որ գտնվել է, դա անօրինական է եղել։ Միայն զենքի հարցով է ձեզ նա հետաքրքիր իրավապահ համակարգին։ Ես իրավապահ համակարգի ներկայացուցիչ չեմ, երբեք հատուկ տեղեկություններ այս կամ այն պերսոնայի նկատմամբ ոչ նախկինում, ոչ հիմա չեմ ունեցել, ոչ երբեք չեմ հետաքրքրվել, եւ դա իմ աշխատանքային լիազորությունների շրջանակներում չի եղել։ Խնդրում եմ ինձ տվեք հարցեր, որոնք իմ աշխատանքային լիազորությունների շրջանակներում են։ Դրա համար եղել են ու կան իրավապահ մարմիններ, որոնք իրավունքով կզբաղեն իրենց աշխատանքը։